Վաղարավոտի Երևանի ավտոբուս ընկերության 12-րդներ հայտարարել են գործադուլ հրաժարվել դուրս գալ երթուղի։ Պահանջը աշխատանքային պայմանների եւ աշխատավարձի վերանայումն է։ 18-ի երթուղին սպասարկող ավտոբուսի վարորդի խոսքով պայմանագրով աշխատանքը 14 ժամ է, բայց իրենք ավելի երկար են աշխատում։ Վարորդը, որ գումար ուներ կողքից այդ 5000, 8000 թե 10000 դրամ, այդի ձեն չեր անում, զուտ ասենք, որ այդ գումարը ուներ ինքը, ասենք, դրա համար ձեն չեր անում այդ ավել աշխատաժամերի համար։ Հիմա որ այդ կոպեկը կդրել են վարորդից, վարորդն էլ ասում է, դե ոնց որ քո այդ պայման եմ կապ է 14 ժամյա, ասենք 6:30 դուս եմ եկե երթուղի, 8:30 գալիս եմ հիմնար, ասում է չէ չիլնի, բայց ժողովուրդը դուսն է մնում։ Զուգարանի խնդիրներ եւ աշխատավարձը, որ մարդիկ այս աշխատավարձով չեն կարում տեղավորվենք աշխատելու համար։ Վարորդներից մեկն էլ նշեց, որ կցանկանային իրենց ֆիքսված աշխատավարձի չափասեն, հետո կորոշեն ձեռք կտակ աշխատեն, չի տա կթողնեն վարորդի գործը։ Լսել եմ, որ մեր աշխատավարձները բարձրացրել են, ես հիմա ստանում եմ, ասենք, հնով 330,000, լսել եմ, որ 420 պտի ինչ-որ բարձրանար, այդքան պտի ստանայինք։ Նոյեմբեր ամիսը մենք աշխատել ենք, արդեն դեկտեմբերին պտի բարձր աշխատավարձը ստանայինք։ Ու չկա նման բան, ասում են։ Հիմի այդ 750 դրամն են ավելացրել, ասենք, կանխավճար, որ ուշ են գալի, պարկխոսքի 10-ից հետո, այդ 750 դրամն է ինչ-որ ավելանում, ես 330 եմ ստանում, 310 ստացողներ կան։ Վարորդների ակցիային նախարձագանքեց Երևանի քաղաքապետը, նշելով, որ հազարավոր քաղաքացիների պատճառվել են տեղաշարժման անհարմարություններ։ Տիգրան Ավինյանը ընդգծել էր, որ որևէ տեսակի շանտաժի չեն տրվելու, չեն գնալու կոմպրոմիսի։ Կազմակերպիչները ենթարկվելու են խիստ պատասխանատվության։ Փոխքաղաքապետ Գրիգորյանի դիտարկմամբ սա ոչ թե գործադուլ է, այլ շանտաժ։ Իրենց գործողության մասին վարորդները օրենքով սահմանված կարգով նախապես չեն ծանուցել։ Այս գործողության փորձակատարվում քաղաքային իշխանության վրա ճնշում գործադրել, գեներացնել հանրային դժգոհություն, որ մենք էլ ասենք, դե լավ, ժողովուրդ ջան, եկեք մի հատ ինչ-որ կոմպրոմիսի գանք, մի քիչ գողացեք, մի քիչ ավել գողացեք, այս խոսակցությունները չեն լինելու, ուզում եմ շատ հստակ ասեմ։ Փոխքաղաքապետը մանրամասնեց, եթե աշխատակիցները ուզում են գործադուլ իրականացնել, այդ մասին 14 օր շուտ պետք է ծանուցեն, բայց անգամ այդ դեպքում պետք է ապահովեն այնպիսի պահանջներ, որ գործընթացը հանրության վրա չանդրադառնա։ 45 երթուղու վարորդը կեսօրին միացավ առավոտից ավտոպարկում գտնվող գործընկերներին։ Խիղճը տանջեց ժողովրդի մեջ։ Հիմնականը առաջի պրեսի պասաժները, ուղևորները հաշվանդամ են մեծ մարդը, մեծ մարդիկ, դրա խաթեր տարել եմ, տեղավորցրել եմ տղաջան, գգաս, ասի չգիտեմ, բաշտի։ Հովանես Գրիգորյանի խոսքով հիգերների վարորդները եւս միանում են գործընկերների պահանջներին, քանի որ հունվարից իրենք եւս աշխատելու են նույն պայմաններով։ Գիրանց նման աշխատավարձ չենք ստանում մեր պլանով։ Բայց դե որ դարավ արդեն իրանց նման աշխատավարձով, ասենք 300,000 ստանում ավ ժոնտոնգի վարորդը, 400,000 ստանում մանի վարորդը, նույն պայմաններում մենք արդեն պիտի աշխատենք, բնականաբար ձեր չի դա ոչ մեկի արդեն։ Հիգերի վարորդներից Համլետ Մխիթարյանը նախ պնդեց, թե ուրիշ հարցով է աշխատանքի ժամին եկել ավտոպարկ, ապա չհերքեց, որ փոքրինչ ուշացել է բողոքի ակցիայից։ Ավտոյս սալերկին է միջ պատվադի տարը, միջև սարքի կաչայ տարը եկած։ Գործադուլի հետևանքով 18 վարորդ ազատվել է աշխատանքից։ Փոխքաղաքապետը չբացառեց, որ լրացուցիչ ազատումներ եւս լինեն։ Անդրադարձավ նաեւ ազատման հիմքին, եթե աշխատակիցը կատարում է գործողություններ, որոնց հետևանքով կազմակերպությունը կրել է կամ կարող է կրել ֆինանսական վնաս, դա աշխատանքից ազատելու հիմք է։ Ինչ վերաբերում է հանդիպման մինչև այսօրվա գործողությունները, հանդիպում եղել է ավտոբուս ԹՎ-ի տնօրենի հետ, որի ժամանակ նշվել է աստիճանաբար այդ արտաժամի հարցը հասցրելու եւ կարգավորելու խոստումը, որը եւ իրականացվելու է։ Երևանի փոխքաղաքապետը նաև ասաց, որ հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել գլխավոր դատախազին։ Իրականացնելու նախաքննություն պարզելու արդյոք գործ ունեն աշխատանքային պարտականությունների չկատարման հետ, որն առաջացնում է օբյեկտիվորեն որոշակի ծանր հետևանքներ, թե երևույթի, որ իրենց հակաօրինական վարքագիծը հատել է ոչ միայն աշխատանքային օրենսդրության պարտականությունների, այլև քրեական օրենսդրության սահմանը։ Այսքան մարդու առավոտյան հնարավորություն չտալ աշխատանքի հասնելու, այդտեղ այդ աշխատանք, չգիտեմ, ուսումնական պրոցես, դա այն է, ինչ որ բոլորս պատկերացնում ենք, որը վստահաբար եղել է, բայց մենք չենք կարող իմանանք, ով ինչ նպատակով եւ ուր եւ ինչ ժամի պետք է հասնել եւ ինչպիսի հետևանքներ է առաջացել այդ չհասնելը։ Եվ ես չեմ բացառում, որ նաեւ այդ առարկների մեջ կան քրեիրավական գնահատականի արժանի տարեր։
Գրիգորյանը հիշեցրեց, ինչպես հայտարարել են հանրային տրանսպորտի ոլորտում ստվերային շրջանառության դեմ պայքարը լինելու է անզիջում։ Նաև վճարային նոր համակարգի ներդրումից հետո հավաքագրվող հասույթի վերաբերյալ թվեր ներկայացրեց։ Եթե մինչև նոյեմբերի 1-ի որոշումը աշխատանքային օրերին միջինում հավաքվում էր 30-ից 31 միլիոն դրամ, հիմա խոսքը 35 միլիոն դրամի մասին է։ Փոխքաղաքապետի խոսքով անելու են իրենցից կախված բոլոր գործողությունները իրավիճակը հնարավորինս շուտ հանգուցալուծելու և կանխելու միտքը, որ նման իրավիճակ հետագայում կարելի է ստեղծել։ Իսկ մինչև ասուլիսը նա տեղեկացվել էր, որ որոշ վարորդներ դադարեցրել են ակցիան անցել աշխատանքի։ Մայա Խաչատրյան, Էդգար Դավթյան, Լուրեր։